Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 21-22. Գումարման զուգորդական հատկությունը։ Ինչ խանի գումարելիների գումարը չի փոխվի, եթե որևէ երկու հարևան գումարելիներ փոխարինվեն իրենց գումարով։ Սա գումարման զուգորդական հատկությունն է։ Այս հատկությունը նույնպես կիրառում ենք մի քանի թվերի գումար նարակ հաշվելու համար։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ կիրառել այս կանոնը։ Օրինակը տրված է։ 525-ն գումարել ենք 80, դա վերցրել ենք փակագծերի մեջ, որպեսի ահվելի տեսանելի լինի, ապա նոր դրան գումարել ենք 354։ Ներքևի օրինակում 705-ն գումարել ենք 300, այսինքն դա փոխարինել ենք 1000-ով դրանց պատասխանող, ապա նոր 1000-ին գումարել ենք 520։ Դրանից հետո եւս 15 ważutyun 162 hashvir oktvelov gumarmman zogortakan hatkutunits 700-in gumarats 630 gumarats 70 havasare 630-its sksas michev 70-nu versnumenk phakagetzeri mej 630-in gumarmenk 70 stanumenk 700 apa 700-in gumarmenk 700 415-ին / 392 = 8։ Քանի որ 8-ի 2-ը, քանի որ 8-ին 2 գումարելիս գիտենք 10-ը կստանալու, այսինքն կլորթիվ, հետեւաբար փակագծերը դնում ենք 392-ի մոտ եւ վերջացնում 8-ի մոտ։ Նույն կերպ վարվում ենք մյուս օրինակների հետ։ 125 / 800 / 200 / 40։ -ին. Փակագծերը դնում ենք 800-ի մոտ, վերջածնում 200-ի մոտ։ Նախ կատարում ենք 800-ին գումարած 200 գործողությունը, ստանում ենք 1000, ապա 1000-ին արդեն # գումարել մյուս թվերը։ Գումարում ենք 120, ապա 40։ 335-ին գումարած 700 գումարած 300 գումարած 15։ Փակագծերը դնում ենք 700-ի մոտ, փակում 300-ի մոտ։ Դա արդյունքը ստանում ենք գումարումից 1000։ Ապա 1000-ն գումարում ենք 330-ը, ստացված պատասխանին 10-ն։ 4555-ն գումարած 50, գումարած 395-ն գումարած 5։ Այստեղ կարող ենք երկու փակագից դնել։ 4555-ն 50, գումարած 50-ը առանձին փակագծերի մեջ կվերցնենք, 395-ն գումարած 5-ը առանձին փակագծի մեջ կվերցնենք։ Առաջին փակագծերի ներսում եղած գործողության Կստանանք պատասխանը կստանանք 4600։ Իսկ երկրորդ փակագծերին ներսում եղած գործողության պատասխանը կստանանք 400։ 4600-ին գումարենք 400 եւ կստանանք մեր պատասխանը։ Իսկ 4600-ին 400 գումարելը արդեն հեշտ է։ 5445 + 60։ Դա կվերցնենք առանձին փակագծերի մեջ, 493 + 7՝ դա կվերցնենք առանձին փակագծերի մեջ։ Նախ կկատարենք փակագծերի ներսում եղած գործողությունները, ապա ստացված պատասխանները կգումարենք իրար։ Վարժություն 163։ Հաշվիր տրված կողմերով քառանկյան պարագիծը, օգտվելով գումարման ցուկորտական հատկությունից։ Մենք հիշում ենք, պարագիծը հաշվելիս բոլոր կողմերը գումարում ենք իրար։ 3 սանտիմետր 3 մմ-ին mm, գումարած 1 սանտիմետր 7 մմ mm, գումարած 3 սանտիմետր 2 մմ mm, գումարած 2 սանտիմետր 8 մմ։ Նախ կգումարենք սանտիմետրերը. 3-ին գումարած 1 գումարած 3 գումարած 2։ Կստանանք 9 սանտիմետր։ Ապա կգումարենք մմ-ները. 3-ին գումարած 7 գումարած 8 գումարած 2։ 20 մմ։ Մենք գիտենք 10 մմ-ը mm, 1 սմ է։ Հետևաբար 20-ը կբաժանենք 10-ի կստանանք 2։ Եվ մեր ստացած 9 սմ-ին կգումարենք եւս 2 սմ։ Պատասխանը կլինի մեզmost 11 սմ։ Եվ բ տարբերակում 3 սմ 1 մմ-ին mm, գումարած 3 սմ 6 մմ mm, գումարած 3 սմ 9 մմ mm, գումարած 2 սմ 4 մմ։ mm. Նախ կգումարենք սանտիմետրերը։ 3 + 3 + 3 + 2 կստանանք 11 սանտիմետր։ Ապա կգումարենք մิลիմետրերը։ 1 + 6 + 4 + 9։ Գումարման ու գործական հատկությունից օգտվելով փոփոխություն կկատարենք գումարելիների տեղերը ու փոխենք։ 1 + 9 + 6 + 4։ 1 * 9-ը կստանանք 10-ը, 6 * 4-ը դարձյալ 10-ը։ Նշանակում ենք ստացանք 20 մմ։ 20 մմ-ը կվերածենք սանտիմետրի եւ կստանանք 2 սանտիմետր։ Մենք արդեն ունեցած 11 սանտիմետրին կգումարենք այդ 2 սանտիմետրը եւ պարագիծը կլինի 13 սանտիմետր։ Վարժություն 164։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կհաշվեք հարցություն 165։ Մեծ միավորներից 1 ն արտահայտիր փոքր միավորով։ 20 օր 12 ժամ։ 20 օրից 1-ը դարձնում ենք ժամ։ Մենք գիտենք, 1 օրը հավասար է 24 ժամի։ Պատասխանը կլինի 19 օր, ապա այդ 24-ին գումարենք 12, կստանանք 36։ 36 ժամ։ 21 ժամ 15 րոպե։ 1 ժամը պետք է դարձնենք րոպե։ Մենք գիտենք, որ 1 ժամը հավասար է 60 րոպեին։ 60-ին կգումարենք 15, կստանանք 75։ Եվ պատասխանը կլինի 20 ժամ 75 րոպե։ 45 րոպե 18 վայրկյան։ 1 րոպեն կդարձնենք վայրկյան։ Գիտենք, որ 1 րոպեն հավասար է 60 վայրկյանին։ Հետևաբար 60-ին կգումարենք 18, կստանանք 78։ Պատասխանը կլինի մեզpmod 44 րոպե 78 վայրկյան։ Բ՝ 32 կիլոմետր 6 մետր։ 1 կիլոմետրը կվերածենք մետրի։ Գիտենք, որ 1 կիլոմետրը հավասար է 1000 մետրի։ Հետևաբար 1000-ին կգումարենք 6, կստանանք 1006 մետր։ Պատասխանը կլինի 31 կիլոմետր 1006 մետր։ 11 մետր 8 սանտիմետրից 1 մետրը կվերածենք սանտիմետրի։ Քանի որ գիտենք, որ 1 մետրը հավասար է 100 սանտիմետրին, հետեւաբար 100-ին կգումարենք 8-ը կստանանք 108։ 10-ից կհանենք 1-ը կստանանք 10։ Պատասխանը կլինի 10 մետր 108 սանտիմետր։ 33 մետր 6 դեցիմետրից 1 մետրը պետք է վերածենք դեցիմետրի։ 1 մետրը հավասար է 10 դեցիմետրի, հետեւաբար 10-ին գումարենք 6, կստանանք 16։ Պատասխանը կլինի 32 մետր 16 դեցիմետր։ Գ տարբերակը։ 2 տոննա 5 ցենտներից 1 տոննա պետք է վերածենք ցենտների։ Մենք գիտենք, 1 տոննան հավասար է 100 ցենտների։ 100-ին կգումարենք 5, կստանանք 105։ Պատասխանը կլինի մեզ մոտ 1 տոննա 105 ցենտներ։ 23 ցենտներ 15 կիլոգրամը հավասար է։ Քանի որ 1 ցենտը հավասար է 100 կիլոգրամի, հետևաբար 100-ին կգումարենք 15, կստանանք 115 կիլոգրամ։ 23 ցենտներից 1-ը կհանենք, կստանանք 22։ Պատասխանը կլինի 22 ցենտներ 115 կիլոգրամ։ Եվ վերջին օրինակում 32 կիլոգրամ 50 գրամը հավասար է։ 1 կիլոգրամը կվերածենք գրամի։ Քանի որ գիտենք, որ 1 կիլոգրամը հավասար է 1000 գրամի, 1000-ին կգումարենք 50, կստանանք 1050 գրամ։ Իս 32-ից 1-ը կհանենք։ Պատասխանը կլինի 31 կիլոգրամ 1050 գրամ։ Բաժություն 166։ Հակոբն ունի 120 գրամով ավելի գումար, քան Արան։ Նրանք միասին ունեն 1320 գրամ։ Որքան գրամ ունի նրանցից յուրաքանչյուրը։ Ես մտածում եմ այսպես։ Եթե Հակոբն ունենար ain քան գրամ, որքան Արան, ապա նրանք միասին կունենային Դրա համար 1320-ից հանել է 120 դրամ։ Եվ ստացել է 1200 դրամ։ 1200-ը բաժանելով 2-ի, ողразуմ եմ թե որքան դրամ ունի Արան։ Արան ունի 600 դրամ։ 600-ին գումարելով 120, ողразуմ եմ թե որքան դրամ ունի Հակոբը։ Պատասխանը մեզ մոտ լինում է. Արան ունի 600 դրամ, Հակոբը 720 դրամ հաշյություն 167 2 կից հողամասերից 1-ի մակերեսը 225 մետր քարակուսիով մեծ է մյուսի մակերեսից Որքան է հողամասերից յուրաքանչյուրի մակերեսը եթե դրանց մակերեսները միասին 2445 մետր քարակուսի է Դարձալ վարվում ենք առաջին խնդրի օրինակի նման Ընդհանուր գումարից առում ենք 225-ը։ 2445-ից հանում ենք 225։ Ստանում ենք 2220։ Ապա 2220-ը բաժանում ենք 2-ի։ Ստանում ենք 1110։ Իմանում ենք, որ հողամասերից մեկի մակերեսը 1110 մետր քառակուսի է։ Երկրորդ հիմա կերեսը գտնելու համար 1110-ին գումարում ենք 225։ բ տարբերակը։ Կարենը խաղողի համար վճարեց 450 դրամով ավելի, քան դեղցի համար։ Ոնա որքան վճարեց մրգերի յուրաքանչյուրի համար, եթե վճարեց ընդամենը 2650 դրամ։ Առաջին հարցով 2650-ից հանում են ենք 450 դրամ ստանում ենք 2200 ապա 2200-ը բաժանում ենք 2-ի ստանում ենք 1100 մենք արդեն իմացանք որ դեցի համար վճարել է 1100 դրամ ապա այդ 1100-ին գումարում ենք 450 դրամ որպէսի parzենք թե որքան է վճարել խաղողի համար վարժություն 168 2 թվերից 1-ը մյուսից մեծ է 25-ով Գտիր այդ թվերը, գիտենալով, որ դրանց գումարը 425 է։ 425-ից կհանենք 25։ Կստանանք 400։ Ապա 400-ը կբաժանենք 2-ի, կստանանք 200։ Մեկ թիվն արդեն գտել ենք։ Երկրորդը գտնելու համար 200-ին կգումարենք 25։ Բ՝ տարբերակը։ Երկու թվերից մեկը մյուսից փոքր է 35-ով։ Գտիր այդ թվերը, գիտենալով, որ դրանց գումարը 435 է։ 435-ից կհանենք 35։ Կստանանք 400։ Ապա 400-ը կបաժանենք 2-ի, կստանանք 200։ Մեկ թիվն արդեն པարզ է։ Մյուսը գտնելու համար 200-ին կգումարենք 35։ Պարզություն 169։ Հայկի մտապահած թվին գումարելով 64 Կստանանք արայի մտապահած թիվը։ Որը թվերն են մտապահել նրանք, եթե այդ թվերի գումարը 2344 է։ Նախ 2344-ից կհանենք 64։ 2280։ Ապա 2280-ը կբաժանենք 2-ի։ Կստանանք 1140։ Դա հայկի մտապահած թիվն է։ Ա라이 մտապահած թվը իմանալու համար 1140-ին կգումարենք 64։ Մտարբերակը։ Լալայի մտապահած թվից անելով 45 կստանանք Աննայի մտապահած թիվը։ Որ թվերն են մտապահել նրանք, եթե այդ թվերի գումարը 2349 է։ Նախ 2349-ից կհանենք 45 ստանանք 2304: ապա 2304-ը կបաժանենք 2-ի կստանանք 1157: Աննայի մտապահած թիվն արդեն parz-ը 1157-ը: Լալայի մտապահած թիվը գտնելու համար պետք է 1157-ին գումարենք 45: Բաժացյուն 170: Գտիր այն 7 հավասար թվերը, որոնց գումարը 4270 է։ Դրա համար պետք է 4270-ը բաժանել 7-ին։ Պարզություն 171։ Համեմատիր 5 կմ 400 մ և 6 կմ 200 մ։ Նախ համեմատում ենք մեծ չափման միավորը։ Այսինքն կիլոմետրը տվյալ դեպքում 5-ը 6-ից փոքր է։ Մետրերը համեմատելու կարիք աևս չունենք։ Միանգամից դնում ենք փոքրի նշան։ 8 մետր 40 սանտիմետր եւ 8 մետր 4 դեցիմետր։ Նախ համեմատում ենք մեծ չափման միավորները՝ մետրը։ 8-ը հավասար է 8-ին։ Ապա համեմատում ենք 40 սանտիմետրը եւ 4 դեցիմետրը։ Քանի որ այստեղ միավորները տարբեր են, 1 սանտիմետրը մյուսը դեցիմետր նշանակում է նրանից մեկը պետք է վերածենք, այսինքն մեծը վերածենք փոքրին։ 4 դեցիմետրը վերածենք սանտիմետրի։ Մենք գիտենք, որ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրին։ Նշանակում է կատարելու ենք 4 անգամ 10 գործողությունը։ Կստանանք 40 սանտիմետր։ 40 սանտիմետրը հավասար է 40 սանտիմետրին։ Քանի որ մեր հավասարման երկու կողմերը իրար հավասար են, դնում ենք հավասարման նշան։ 5 մ 75 սմ եւ 5 մ 7 դմ։ Նախ համեմատում ենք մեծ միավորները։ 5, 5 մ-ը հավասար է 5, 5 մ-ին։ 75 սմ եւ 7 դմ։ Դարձյալ դեցիմետրը վերածում ենք սանտիմետրի։ 7 անգամ 10-ը ստանում ենք 70 սանտիմետր։ 75-ը 70-ից մեծ է։ Դնում ենք մեծի նշան։ 12 դեցիմետր 8 սանտիմետր եւ 128 սանտիմետր։ Առաջին ցած կողմում գտնվող դեցիմետրը դարձնում ենք սանտիմետր։ 1 դեցիմետրը հավասար է 10 սանտիմետրին։ Հետևաբար 12 անգամ 10-ը հավասար է 120 սանտիմետրի 120 սանտիմետրին գումարում ենք 8 սանտիմետր ստանում ենք 128 սանտիմետր 128 սանտիմետրը հավասար է 128 սանտիմետրին դնում ենք հավասարման նշան բ տարբերակը 7 կիլոգրամ 850 գրամ եւ 8 կիլոգրամ 200 գրամ նախ համեմատում ենք կիլոգրամները 7-ը 8-ից փոքր է Դնում ենք փոքրին նշան։ 8 տոննա 40 կիլոգրամ եւ 8 տոննա 400 գրամ։ Տոնաները իրար հավասար են։ Քանի որ երկրորդ բաժնում ունենք կիլոգրամ եւ գրամ, ունենք 40 կիլոգրամ։ Ինչու՞ դա չենք վերածում գրամի, որովհետեւ մեզ հայտնի է, որ 1 կիլոգրամը հավասար է 1000 գրամի։ 40 կիլոգրամը մեծ է 400 գրամից։ Հետևաբար դնում ենք մեծի նշան։ 90 տոննա 10 ցենտներ եւ 91 տոննա։ Մենք գիտենք, 1 տոննան հավասար է 100 ցենտների։ 10-ը փոքր է 100-ից, հետեւաբար 90 տոննա 10 ցենտները փոքր է 91 տոննայից։ 75 ցենտներ 32 կիլոգրամ եւ 7 տոննա 300 532 կիլոգրամ։ Նախ նայում ենք ճապման միավորներին, ձախ կողմում ունենք ցենտներ, աջ կողմում տոննա։ Մենք գիտենք, որ տոննան ավելի բարձր միավոր է, հետեւաբար դնում ենք փոքրի նշան։ Ցենտները տոննայից քիչ է։ Վարժություն 172։ 240 լիտր մասսուրի հյութը պետք է լցնել 2 լիտր կամ 5 լիտր տարողությամբ շշերի մեջ։ 2 լիտրանոց դատարկ շիշն արժե 100 դրամ, իսկ 5 լիտրանոցը 300 դրամ։ Այս ցախսերի տեսանկյունից, ո՞ր շշերի օգտագործումն է κιչ ցախսատար։ Նախ եկեք 240-ը բաժանենք 2-ի։ Կստանանք 120։ Նշանակում է, եթե 240 լիտր մազուրի հյութը լցնենք 2 լիտր տարողությամբ շշերի մեջ, մեզ անհրաժեշտ կլինի 120 հատ շիշ։ Հիմա եկեք ողբզենք այդ 120 շշի արժեքը։ Պետք է կատարենք 120 * 100։ Կստանանք 12000 դրամ։ Հիմա եկեք ողբզենք, թե քանի հատ 5 լիտրանոց շիշ մեզ Պետք կլինի, եթե 240 լիտր մասուրի հյութը լցնենք 5 լիտրանոց շշերի մեջ։ Նախ 240-ը կբաժանենք 5-ին։ Կստանանք 48։ Ապա պետք է 48-ին։ Մենք իմացանք, որ մեզ անհրաժեշտ կլինի 48 հատ 5 լիտրանոց շիշ։ Դրանց արժեքը ողարզելու համար կկատարենք 48-ը անգամ 300 գործողությունը։ Եվ կստանանք 14400։ 12000-ը փոքր է 14400-ից։ Հետևաբար ավելի քիչ ծախսատար կլինի, եթե մազուրի հյութը լցնենք 2 լիտրանոց շշերի մեջ։ Վարժություն 173։ Թվերը տեղադրիր տառերի փոխարեն։ Սլակը փոխարինում է մեծի նշանին։ Նախ պետք է գտնենք այն տառը, որից դուրս են գալիս բոլոր սլակները։ Դա մեզ մոտ Գ տառն է։ Գ-ի ներքո կգրենք 36000-ը, որովհետև դա մեզ մոտ ամենամեծ թիվն է։ Ապա դրանից փոքր ունենք Են եւ Ան։ Ե-ից դուրս է գալիս երկու սլակ, նշանակում է նա 2 թվից մեծ է, A-ից դուրս է գալիս 3 սլակ, նշանակում է նա 3 թվից է մեծ։ Նշանակում է A տառի ներքո մենք կգրենք 35520 թիվը։ Իսկ E տառի ներքո կգրենք 35467-ը։ B տառը մեզ մոտ կլինի 35099։ Դ տարը կլինի 781-ը, իսկ Զ տարը 724-ը։ Բարձություն 174։ Զինվորին հրամայված էր դուրս գալ պահակակետից եւ գնալ ուղիղ 850 մետր։ Թեքվել աջ եւ գնալ 250 մետր։ Այնուհետեւ կրկին թեքվել աջ եւ գնալ 400 մետր։ Մեկ անգամ եւս թեքվել աջ եւ գնալ 250 մետր։ Նախապես նա պետք է հաշվեր, թե որքան է լինելու պահակակետից մինչեւ վերջնակետ հեռավորությունը։ Օգնի իր նրան։ Դրա համար պետք է պարզապես բոլոր թվերը գումարել իրար։ Բարձություն 175։ 3 հավասար թվերի գումարը 600 է։ Որքան է այդ թվերից երկուսի գումարը։ 600-ը կបաժանենք 3-ի կստանանք 200, ապա 200-ին կգումարենք 200 կստանանք 400։ Բ տարբերակը։ 3 թվերի գումարը 500 է։ Դրանից երկուսի գումարը նույնպես 500 է։ Որն է երրորդ թիվը։ Բնականաբար 0, որովհետև միայն 0-ն է որ թվերին ավելանալիս ոչինչ չի փոխում։ Գ տարբերակը։ 6 թվերի արտադրյալը 0 է։ Ինչ կարող ես ասել արտադրիչների մասին։ Արտադրիչները կարող են լինել ցանկացած թվեր։ Վերջում 0-ով բազմապատկելիս միևնույն է ստանալու ենք 0։ Կարող է արդյոք 10-ը հավասար թվերի գումարը վերջանալ 8 թվանշանով։ Ինչ թվանշանով կարող է վերջանալ։ 5-ը իրար հաջորդող բնական թվերի արտադրյալը հինգ իրար հաջորդող բնական թվերի արտադրյալը կվերջանա կենտ թվով։ Բարժություն 176։ Աստխանիշերը փոխարինիր այնպիսի թվանշաններով, որ ստացված թիվը դասավորված լինեն աճման կարգով։ Առաջին աստխանիշի փոխարեն կգրենք 0, կլինի 806 815 և վերջին աստխանիշի փոխարեն կգրենք 9։ 905 վ տարբերակում ունենք 5648 հաջորդը կլինի 5600 55 եւ վերջին թիվը 5660 գ տարբերակը 58065 այսինքն աստղանիշի փոխարեն գրենք, գրենք 0 58100 5 դartzալ կարող ենք 0 գրել ԵՎ 58810 դ տարբերակը 405878, այսինքն առաջին աստղանիշի փոխարեն գրելու ենք 0 415000 772 եւ 415814։ Բարձություն 177։ Հաշվիր արակ։ 3254-ը կբաժանենք 3254-ի կստանանք 1։ 250-ը անգամ 1 = 250։, մեկ, 250 Երկրորդ փակագծերի ներսում եղած գործողությունը միևնույն է 0-ենք ստանալու, որովհետև ունենք 0-յով բազմապատկում։ 0-յով բաժանումը նույնպես 0-ենք ստանալու, հետևաբար մեր պատասխանը 250-ն է։ Երկրորդ օրինակում Նախ կատարում ենք 96 անգամ 9-ը, գործողությունը, քանի որ մեզ մոտ 9 հատ 96 է իրար գումարված, ապա ստացված պատասխանին գումարում ենք 40, ապա 95։ Երորդ տարբերակում արտադրիչներից մեկը 0-ի է, հետեւաբար ստանում ենք 0։ Վարժություն 178։ Իհարկե թե քանի թվանշան է պետք, բոլոր քառանիշ թվերը գրելու համար։ Դա ինքնուրույն ենք կհաշվեք։ Վարժություն 179։ Հաշվիր DB հատված երկարությունը, գիտենալով, որ AC-ն հավասար է 41 մմ, mm, AD-ն 16 մմ, mm, BC-ն 9 մմ։ mm. Նախ եկեք գտնենք AD-ն։ Դրա համար AC-ից կհանենք BC, 41-ից կհանենք 9 գստանանք 32 ապա 32-ից կհանենք 16 եւ կիմանանք db հատվացի երկարությունը